Ari vor Melton. Բայցե ինքնամաչ է։ Գալիս ես գնանք քաղաք ուրբաթ կամ շաբաթ։ Հա, դե ես էլ եմ էլի ուզում։ Այսօր էի ուզում ասեի։ Այսօր էի ուզում ասեի։ Որ գնանք քաղաք էլի։ Զա Չէ, այսօր էի ուզում ասեի, որ գնանք բաբշե քաղաք էլի, ուղղակի հարմար չլինում։ Զորմոցը, երեք ոտ է ընդհանուր։ Երկու շաբթի, չորեք շաբթի, ուրբաթ։ Ուրբաթ էլ է, ուրբաթ քանիսին։ Երեքան կես։ Զորմոցո, երեք ոտ է ընդհանուր։ Բան, թափելու բան ունենք տունը, վաղը, տանց մի քիչ գործ ենք անելու։ Ժամը քանիսն է։ Ու, իրիկուն արդեն։ Լավ հետո ինչ կա։ Ինչ կասեմ այդ քո ասածի պահով այդ մարդուն։ Խաղալու չես գնացել այսօր կոմպնոց։ Չմաթում հավեսներս փախավ։ Ծաղի կա էր իման ստացել։ Կարո՞ղ քեզ էլ ասել, համել դու էլ ես իր ախպերը, մացա քեզ ասել, էլի։ Չէ, ուշադրեցի ախի չի ասել։ Ձայնանի։ Ղարաբաղից էր, չէ՞ Անին։ Անի Գերանյանը։ Հա։ Մոռացել է։ Ճանաչում ես, չէ՞։ Էս ի՞նչ եմ ասում։ Ինչ չես ճանաչում։ Դամո, թեմա մի փոխիլ։ Դասարանցին այլի նվիր է, միա այն Էդիկը, որ մոտիկ է իրա հետ։ Մաման լավ չէ։ Մաման լավ չէ։ Ես եմ, մի քիչ տխուր եմ դրա համար։ Յոթ օրը արդեն հաշվում եմ, դաս չեմ արել, դե քեզ էլ էի չէ ասում։ Նավի կինո գիտես, ուզում եմ այնտենց նավի կինոներ նայեմ։ Շատ գիտես։ Ոչինչ, որ շատ գիտես, հետո կիմանաս կասես էլի, բայց եմ ասում, բայց թրիլերը լինի, մի քիչ ուժեղ ու ֆանտաստիկա, պրիկլյուչենիա։ Չարը պարտվում, այնց լինի, որ չարը պարտվում է այնց կինոներում էլի։ Պարոպ եմ։
Bor open. The casa? The rimnailes. Video catches nine, but the other night, what happened to us? Jure, muzum. Let me ask you, Stata. And three preaching to be Samsung nailes? Mhm. iPhone, the cell, I mean, like Ռիման դաս է անում հələ։ Ահա, գիտեմ շատ մեր այսօրնի։ Չեմ նա պատմություն, մեր ակտի մի ժամ կպրտել, ռանի անգրել է հարցրել, որ Սուսի հետ էր խոսում։ Հա, բայց դու ես կարո՞ղ ես մեջտեղները վիդեոները նի որ չես նայել, ռինն այլ է ծածկել։ Չէ, չէ, նայել եմ։ Հա, ուրեմն հիմա որտե՞ղ դի պրասմա, թե գայել ես եմ։ Ասենք ես նամակ եկած կնի մի ժամ առաջ, հա, եղել։ Իմ ուսանողը հրաֆտի ամեմատումն է, հետո մի հատ է դրա ինանցում դատրը նստել ու զարյակեն եմ ամատում, հետո իմ ու գերորին է։ Որտեղ ես հիմա զալը։ Հա, այն սեղանի վրա էլի սիրում է աղել փոքր սեղանի։ Տանն ես, չէ։ Հա։ Մտածում եք ավակ և ենց տունն ես։ Հոպե ունես հեռախոսիդ մեջ։ Հա, իվասել։ Ցավը այնա, որ ես չունեմ։ Այն է, վիդոս է լեղատ։ Ունենա երանի, ես է կարողանայի քեզ զանգեի։ Ինչքավորի։ Ունենց պապուկ այն բարձը, տատիկը նորա փոխել։ Քերիտ եկեւ երբեր մահացել նոր մտքիս եկավ։ Ասեմ, դա հերաշտ քիչը ռիսկավորում։ Ճայ, հերաշտ քիչը ռիսկավորում։ Դե հարմար չի լինում, էլի։ Կոպել է Facebook-ի գրանին, ես նա ասեմ քիչը, ես ու միանալու։ Բանը։ Հա։ Հա։ Եվ դու էլ տխրել էիր, չէ, օրորի։ Եվ դու էլ տխրել էիր, չէ։ Եվ դու էլ տխրել էիր, չէ։ Ֆանատուն ես, Գև։ Ովա։ Հա։ Եվ լավ, հիմա ես քեզ իմ գաղտնիկը ասեի, ես հիմա վիդեո եմ նկարում ու էսի պրանկ էի քեզ անում այբուբենով։ Ինչ կմաղթել իմ բաժանորդներին։ Պրանկ էի անում այբուբենով, կբարևես իմ բաժանորդներին։ Այո։ Իսկ ինչ էմոցիաներ ամոտդ մտածում էիր, որ տարօրինակ եմ ինձ սպահում։ Լավ դա, հետո կխոսենք։ Այդ իսկական է։ Ալո։ Հա, իսկական է։ Միչե վերջ։ Բայց փոթարո դա չէ։ Ասել եմ, բացի ֆանատուն ես։ Լավ, Գև, հետո կզանգեմ։ Եվ այսքան էր իմ վիդեոն, եթե ձեզ դուր եկավ, դրեք լայք, բաժանորդագրվեք իմ ալիքին, արդյունքում ստացվում են նոր վիդեոներ, և ձեզ հետ Դավիթը կհանդիպենք շատ շուտով։